Ողջույն ձեզ, սիրելի հայորդիներ, անգամ ևս Աստծո պարգուտանք որ ձեզ հետ միասին գրնանք Աստծո խոսքը սերդել։ Եվ ինչպես ասի, մենք ամեն գիրակի պիտի շարունակենք այս հաղորդումը YouTube-ի վրա և կհրավիրենք, որ մասնակցեք մեզի հետ։ Մասնավոր շնորհակալություն ուզեմ հայտնել բոլոր անձ, որոնք գաղոթեն և կգնահատեն այս հայդակիր չեմ ուզեր գոչել, որ հայդակիր չէ, Աստծո խոսքը միասնապար կսերդենք և ամեն գիրակի գճանանք Աստծո խոսքեն փոքր պատկան մտալ, որպեսզի շաբթվան մեջ կարենանք օգտագործել մեր կյանքի մեջ, որև եթե այս պատկանները ամենօրյա կյանքի, հարաբերական կյանքի հետ առընթեր չեն երթար, նշանակի որ նպատակ չունի, որև ովևէ մեկը գրնագարթալ ես Աստվածաշունչը և անգե օգտվի, բայց եթե գրնանք Աստծո խոսքը առնելի և ամենօրյա կյանքի վերածել և ամենօրյա կյանքին մեր կյանքի մեջ օգտագործել, անիգա է, որ գուզենք դնել։ Եվ գիտեք, սիրելի դագավին, որովհետև այս համաճարակը գոյություն ունի COVID-19, մենք որոշած ենք, որ հիմա եկեղեցին շենքը չգործածենք, մինչև որ 100% վստահ լինենք, որովհետև չենք ուզեր ովևէ մեկուն պատճառ դառնալ, չենք ուզեր ովևէ մեկուն անհանգստության պատճառ դառնալ, հատկապես որ թիվերը կլսենք, որ կաճին Las Vegas-ի մեջ, և մեր եկեղեցին, հայավետարանական եկեղեցին Las Vegas-ի մեջ է, և Las Vegas-ի թիվերը սկսած են շատ մասին հիվանդություն են, անոր համար ուզենք վստահանալ, մինչև որ մեր եկեղեց ոտրները բանան։ Բայց, ինչպես որ միշտ կսեմ, եկեղեցին թուք եք սիրել, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, նեկլուխը, և մենք անդամներ ենք, և մենք անդամները շենքով չէ, որ պիտի մեր եկեղեցին սահմանենք, իրականության մեջ մենք անձնական շենք չունենք, մեր շենքը ամերիկյան եկեղեցի մեջ է, որ պաշտամունքներ ունենք, այսօր 16 տարի է իմեր, որը մեզի համար շենքը կարևոր չէ, բայց ժողովուրդն է կարևորը, հոգին է կարևորը, մենք բոլորս Քրիստոսի մարմինն ենք, եկեղեցին Քրիստոսի մարմին է, և այս մարմինի մեջ տարբեր անդամներ կան իրենց տաղանդներով, բայց գլուխը Քրիստոս է, Տեր Հիսուս Քրիստոս է, և մենք ամեն դեղ գրնանք միասնապար դերևաշան, անոր համար այս կիրակի օրերը մինչև որ եկեղեցի ոտրները բացվեն սիրելիներ, մենք կհրավիրենք ձեզի, որ ձեր տան մեջ միասնապար հավաքվիք և միասնապար Աստծո խոսքը լսեք։ Մենք Ռոմայացի գիրքը կսերնենք վերջերս, և ինչպես գիտեք սիրելիներ, կճանանք հատված մարնել, բայց այսօր հատված մարնելու դեղ ավելի պիտի խոսին կարևոր մեկ նախատասության մասին, կամ կարևոր մեկ քաղաքապաշտության մասին, որ Աստվածաշունչի մեջ է, հատկապես նոր գտագարը։ Եվ այդ քաղաքապաշտությունը կգոչվի Քրիստոսով կամ Քրիստոսի մեջ, Քրիստոսի մեջ, Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ, Քրիստոսով, այս քաղաքապաշտությունը կա, որ Բողոսարակյալ իր թուղթերու մեջ գրած է, և նոր գտագարանի մեջ 87 անգամ հաշվեցի և փնտրեցի, 87 անգամ հիշված է Քրիստոսով կամ Քրիստոսի մեջ, ուրիշ տեղ Բողոսարակյալ Կորինթացիներու օրինակի համար գրքի մեջ կսե, եթե դուք Քրիստոսի մեջ եք, Քրիստոսի մեջ եք, դուք նորը ստեղծված եք, ամա բիլի խոսիմ այսօր, գուզեմ խոսել ինչ կնշանակե Քրիստոսի մեջ, որով այս հարցումը շատ կուկա, ինչ կնշանակե Քրիստոնյա, ինչ կնշանակե Քրիստոսի մեջ ըլլալ, և Աստծո խոսքը ասի, անոնք որ Քրիստոսի մեջ են, անոնք որ Քրիստոսով են, ինչ կնշանակ է, անոր մասին ուզեմ խոսել, դեռ ես հոգևոր իմ փորձառությունն ես ինձի համար Քրիստոսի մեջ ըլլալ, Քրիստոսով ըլլալ կնշանակ է, կնշանակ է, որ մենք այլևս հարաբերության մեջ ենք մեկում հետ, գիտեք, բոլորս կյանքի մեջ կհարաբերենք մարդուց հետ, և հարաբերությունները շատ անգամ շղթական կլինեն, բայց երբ որ մենք Քրիստոսով ենք կամ Քրիստոսի մեջ ենք, նշանակ է, որ անձնական որոշումով, մեր անձնական որոշումով ընդրած ենք, որ մենք Քրիստոսի պիտի պատկանենք, մենք անոր զավակը պիտի լինենք, մենք անոր հետ հարաբերության մեջ պիտի մտնենք, և ոչ թե աշխարհի հետ կամ ուրիշ, ասենք, մարդոց հետ, պիտի չէ դևինք մարդոց, պիտի չէ դևինք մասնավորապար, ասենք, աշխարհի մեջ գեղձիկ, ստեղծող մարդոց,
Հապա բիրի հետևինք իրագանության, բիրի հետևինք Քրիստոսի և բիրի գոչվինք Քրիստոսով և մենք բիրի ըլլանք նոր ստեղծվածներ, ոչ թե ֆիզիկավես, հապա հոգևես։ Եվ որ մենք Քրիստոսով գլանք և գնդրենք Քրիստոսի ճամբար և գնդունինք Տեր Հիսուս Քրիստոս որպես մեր Տեր և Քրկիչ և ասի ինչպես ասի անձնական որոշում է, ոչ կու ծնողքդ, ոչ կու նախահայրերդ, դու ժառանգական Քրիստոնյա չես կնարլալ, և անձնական որոշումով, երբ որ որոշես ես Քրիստոսի պիտի հետևիմ, այն ժամանակ դու հարաբերության մեջ կմտնես Աստծո միածին որդին հետ, և անիկա քեզի դու դա նոր պատկանելիություն, դու կպատկանիս Աստծո ընտանիքին։ Շատ անգամ ինձ կարծեն, որ օրինակի համար ուրգե գուքակ և ով է ձեր ծնողքը և այլն, ես սկսեմ, որ ես թագավորի զավակ եմ։ Եվ շատեր չեն գնար հասկանալ, թե ինչ կնշանակի, կարծեն, որ հավանաբար աշխարհի թագավորության մասին ասեմ, չէ, ասեմ, ես աշխարհի թագավորի զավակ չեմ, ես Աստծո թագավորության ընտանիքին կպատկանեմ և Աստծո զավակ եմ, և որև Աստծո զավակ եմ, իր թագավորության զավակն եմ, ուրեմն ես ալ թագավոր եմ, Քրիստոսով ես ալ թագավոր գնալ, որ Աստված երբ որ ինձ գնայի և իմ մեջս կտեսնե Քրիստոսի հոգին եմ, կտեսնե որ ես Քրիստոնյա եմ, իսկական Քրիստոնյա, ոչ թե անունով, ոչ թե ժառանգական, հավա իրական ապրող Քրիստոնյա եմ, և աբաշխարած եմ, ինչպես որ ամեն գիրակի պատարակի մեջ գիշի, չէ, իմ իմը գրդություն, աբաշխարություն, չէ, և իմ կավություն մեղած, ուրեմն ով գրնա կավել մեր մեղը, կավությունը Քրիստոսով գլա, և մենք կաբաշխարենք իրեն կանցնվինք, իր զավակը գլանք, և դթարնանք իր որդին, այդ ընտանիքին կպատկանինք, հարաբերության մեջ կմտնենք, որ առողջ հարաբերություն, որև գիտեք ինչպես որ սի աշխարի մեջ հարաբերություններում մեջ կմտնենք, որ շարանգամ առող չեն և շարանգամ մարդիկ մեզ գայբանեն, մարդիկ մեզ գադեն, մարդիկ ուզեն ամեն տեսակելով մեզի վնասել, բայց եվ որ Քրիստոսի հետ հարաբերության մեջ են հարաբերություն առող չէ, որ դեպի Հիսուս սկսե եգուր ինձի ինչպես որ ես, բոլոր հոգնած և բեռնավորված, ինչպես որ ես եգուր, և ես քեզի պատկանելիությունը պիտամ, թուն թագավորի զավակ պիտնեմ քեզի, իսկ քեզի այլևս ձարա չես, այլևս դու զիս հայր գրնաս ոչ են, երբ նա որ հորդ այս աշխարի ստեղծիչին հետ հարաբերության մեջ ես և գրնաս աղոտկի հոգիով իր հետ հարաբերի, և անոր հերացայնային գաբը երբեք չի դարդիր և երբեք չի դարդիր, ինչու, որովհետև ինք Աստված է, և ինք չի դարդիր մեր աղոտներ լսել է և մեզ լսել է։ Ուրեմն, Քրիստոսով լալ նշանակի հարաբերության մեջ մտնել, և ոչ թե այսպես անորոշ վիճակով, իսկական հարաբերության մեջ մտնել, Աստծո պատկանելիությունն ունենալ, որ ես Աստծո զավակ եմ, այլևս քերիչ եմ, և ես անկախ եմ, և ազատ եմ, որովհետև Աստված իր միածին որդվի միջոցով իմ մեղքերս ներեց և ինձի ազատություն տվավ, մեղքի քերութենեն ես ազատեցա, և ես այլևս նոր պատկանելիություն ունի։ Գիտեք, սիրելիներ, շատ անգամ մանավանդ Ամերիկայի մեջ կլաբներ կան, եթե ուզես պատկանիլ այդ կլաբին, կնշանակ է, որ նախ դու պետք է, որ մեծահարուսը լաս, որոշ պայմաններ կան, մեծահարուս պետք է լաս, անունըդ պետք է, որ հադուկ անունը լա, քույնըդ պետք է, հադուկ քույնը լա, և այդ որոշ կլաբներ կան, որ չես գնար պատկանիլ այդ կլաբին մեջը, բնակի համար ես գով խաղալ կսիրեմ, և սակայն Լաս Վեգասի մեջ շատ քերացիկ գոլֆի դաշտեր կան, անոնք որոնք գոլֆ կսեն, շատ հաճելի խաղում են, և կուզեմ երթալ փոխվիլ բնության մեջ, բայց գիտեք սիրեներ, այդ ամեն գոլֆի այդ կլաբներում չեմ գտնար մասնակցի, գոլֆի կլաբներ կան, որ եթե դարին 100,000 դոլար չի դաս, չանտամակցիս, քեզի չեմ լավներ, հատուկ կլաբ մնե, հատուկ ընկերություն մնե, հատուկ ագում մնե անիկա իրենց համար, բայց գիտեք Աստված մեզ ինչպես որև ուզե, բայց չունինք մենք հարուստը լալու, բայց չունինք մենք անուն ունենով, բայց չունինք մենք բադիվովը լալու, պարզապես կուզե, որ մենք հոնարապար իրենս ենք, ովքեր ես գխոս տվանին, որ դգար եմ, նարեկացի եթե չեք կարտացած կարտացեք, ինչ կարեցի է, նարեկացին մեջ կսե, գանդրատարնա նարեկացին, որ ինքը ինչ խեղջ մնե, եվ որ բահմը խորի
Դե ինք մեղավոր մնի, իսկական խեղճ մնի։ Գսե ես արժանի եմ այդ քերեսմանի մեջ այդ նեխածության, իր հոգին, իր սիրտը, իր մեղքը այդ ձևով գտեսնե, իր անձը։ Սակայն երբ որ Քրիստոսի սերը գտեսնե, եվ անոր մասին գխոսի, սակայն ես այլևս քերեսմանի մեջ չեմ, որովհետև Քրիստոսով հարություն առած եմ, եւ երբ որ Քրիստոսի կբատկանի, այլևս ես ազատ եմ եւ անկախ եմ, եւ պետ չունիմ այլևս ինքս ցած աչքով նայելու, որովհետև ես միածինին կբատկանի, Քրիստոսով եմ Քրիստոսի մեջ կբատկանի, եւ երոց իրեներ Քրիստոսի մեջ ըլլալ, Քրիստոսով ըլլալ նշանակի է նպատակ ունենալ, յանքի նպատակ ունենալ։ Գիտեք, այսօր եթե մարդկության հարցնեք առհասարակ, յանքի նպատակը ինչ է, չեմ գիտեր, ավատա ուստա չեմ ես միտասեք։ 50% մարդկան չեն գիտեր, ենց յանքի նպատակ ինչ է, կամ ընդհանրապես յանքը ինչու համար գավրիք, չեմ գիտեր, սեն եմ մեջ են գելնեն, անորոշության մեջ են։ Եվ այսօրերում մանավանդ այս COVID-19-ի պատճառով, ամաճարակ պատճառով, ես այսօր երոշ չեմ գիտեր, աս էկոնոմին ինչ պիտոն լա, սիվանդություն ինչ պիտոն լա, չեմ գիտեր, չեմ գիտեր, չեմ գիտերով չեմ գիտեր, ես այդ չեմ գիտեր, բայց մեկ բան գիտեմ, գիտեմ, որ ես Աստծո միածին, որ թին իմ յանքիս մեջն է, և ես վախ չունի, ոչ մեկ բանը չեմ վախվում, բայց հիմար չեմ, իմ իմաստությունս կկործազեմ, և եթե օրինակի համար պիտի դուրս ելնեմ, եթե ստիպված չեմ դուրս ելնելու, չեմ ելնել, իսկ եթե պիտի ելնեմ, դե մասկով գելեմ եւ ձերքերս ալ գլավամ եւ ուշադիր գլլամ սիրելիներ։ Չեմ բախնարս էլ չէ որ անխելք եմ, ասել չէ որ սխալ կայլեր միդալեմ, չէ։ Բայց չեմ բախնար անարումով որ գիտեմ իմ վախճանս, գիտեմ որ Աստծո գվստայիմ եւ գիտեմ որ ինձի համար ինք հավիտենականություն պատրաստած է եւ մահվնե չեմ բախնար սիրելիներ։ Ասիկա բաց այդ օրեն գսեմ ձեզ։ Բայց այն օրը, որ քրիստոնյա դարձա, այն օրը իսկական քրիստոնյա դարձա, այն ժամանակ վախնա մեջ ես ելավ եւ ասացի, որ ես բանը չեմ վախնում։ Միանի Աստծուց մեզ կվախնամ, անա ոչ թե վախ այսպես չէ, Աստծուն վախնամ դեշան հարկելսի։ Այնի որ ես իր միածին որդին ընդունածեմ, ես իր զավակն եմ, եւ եթե թակավորածին զավակն եմ, եւ եթե աշխարհի ստեղծիչին զավակն եմ, ուրեմն բանը մեջ չի վախնամ։ Մողոս արաքյալ գսե, եթե դերը մեզի հետ է, եթե Աստված մեզի հետ է, մենք ո՞րն է պիտի վախնանք։ Ինչ քերեցիկ է, չէ՞։ Եթե դու Աստծո հետ այդ հարաբերության մեջ ես, դու ո՞րն է պիտի վախնաս։ Դե չունիս վախնալ, որև կյանքի մեջ քեզի նպատակագետ տված է ամեն օր, որ գաբրիս, իր մոտ գաբրիս։ Այս առ դու անգամ ես արդնցա, եւ անգամ ես Աստծո փառք տվի, որ քուն տվավ եւ արդնցուց։ Եվ փորձեցի 5 սկայակներս, տեսա որ կաշխատին, շունչս կաշխատի, աչքերս կդեսնեն, ականջս կլսեն, եւ պարտեւի Աստծո։ Ով դե շնորհակալ եմ քեզ, մեն որ այսօր ալ արժանացուցիր, որ ես ապրիմ եւ գարենամ պատկամել, եւ իմ հայ եղբայր քույրերուս գարենամ քո խոսքդ տալ եւ իրենց սիրեն կաչալեն։ Ուրեմն սիրեններ անգամ եւս փակուտան Աստծո, եւ մենք պիտի շարունակենք։ Բայց չի փակած, անգամ եւս ուզեմ աղոթքով փակել, եւ մեր աղոթներում մեծ լինել այս օրերում, մանավանդ չմոռանանք այն։ Գիտեք, ոչ թե մի Արցախը վտանգի մեջ է սահմաններում, հապա հիմա հայրենիքը, մեր հայրենիքը վտանգի մեջ է, որովհետեւ Տշնամին որոշած է, որ թե Արցախը, թե Ղարաբաղը է, եւ թե հայրենիքը գործանի։ Բայց չի գնալ գործանել, որովհետև գիտենք, որ այդ սահմաններում վրա մեր ազատամարտիկները կան, մեր քաջ զինվորները կան, եւ անոնք Քրիստոսի հոգիով գոյակարին հայրենիքը պաշտպանելու համար։ Գիտեք, որ սիրեն մեր ազատամարտիկները, մեր սրբազան հայրերը կբախվեն, որ պատերազմից չիքացած հաղորդը վին երկերտան։ Այսինքն ինչ կնշանակ, նշանակի որ հավատացյալ են, հավատքով երթան հայրենիքը պաշտպանելու համար, եւ հայրենիք եւ հող պաշտպանությունը աստվածային է, սիրելիներ։ Զենք գրելը հայրենիքին համար պաշտպանությունը աստվածային։ Երբ որ դու զինվոր ես, հայրենիքի համար վիճարա ես։ Ամեն մարդ զինվոր չի գնալու, լավ։ Ես զինվոր չեմ գնալու, բայց ես գաղոթեմ իմ զինվոր եղբայր քույրերուս եւ իմ գայելիս կնեմ, որբեսի իմ հայրենիքս ազատ եւ անկախ մնա։ Ամեն մեկս մեր բարդականության մեջ, եթե Թերի չգտնվինք, եւ գարենանք մեր
մտածել ամենուրդը ինչ կրնանք ընել մեր հայրենիքին համար, իսկական հավատացյալներ այդպես են։ Մենք սիրեներ պատկանելիություն ունենք, մենք Աստծո որդիներ ենք, եւ եթե դագավին քեզի համար անորոշ է, դե ինչ կնշանակի Աստծո որդի լալ, դուն եկեղեցի պետչունիս պատկանելու, հարանվանությանը պետչունիս պատկանելու, որպես Աստծո որդի, Աստծո որդի լալը քրիստոնեությունը անձնական որոշում է, եւ երբ որ այդ որոշումը գարնես, գերտաս եւ գծարես քու եկեղեցիդ, լան ավետարանական, լան արաքելական, լան անգատողիկ է, ուր որ դերը քեզի գարաշնորթ է, հոն կնա, եւ եկեղեցի մունեցիր, եւ ասի իմ հայ եկեղեցիս այս պաշտպանի եկեղեցիդ եւ թիկուն կապնիր, Աստված ես օրհնես իրեներ, մինչեւ մյուս կիրակի կտեսնվինք, ուրախ եւ երջանիկ շաբաթ մոնենակ, աղոթենք, երկնավոր Հայր, քեզի փառք ու դանք, մասնավորապես այս օրվան համար եւ այս պատգամին համար, փառք ու դանք, որ թուն մեզի պատկանելիություն մտված ես, identity ունենք մենք, պատկանինք քեզի, եւ այս պատկանելիությամբ մենք հարաբերության մեջ ենք քեզի հետ, եւ թու մսես ես քեզ երբեք պիտի չթողեմ, եկեք ինձի բոլոր հոգնածներ եւ բերնավորվածներ, այս պաուս մասնավորապես գաղթենք մեր հայրենիքին համար եւ Արցախին համար, ովներ եւ սահմաններում վրա մեր պաշտպանող եղբայրները եւ քույրերը եւ ազատամարտիկները, որոնք իրենց կյանքը պատրաստ են զոհաբերելու վասն Հիսուսի եւ վասն հայրենիքի համար, խնդրենք Ֆորտուն անունից պայես պահպանես եւ իմաստություն տաս մեր ղեկավարներուն, որ կարենան սխալ քայլեր չառնել, ապա կարենան հայրենիքը պաշտպանել իրենց, եթե պետք է, արյունով։ Օրհնե մեր հայրենիքը եւ օրհնե մեր հայ ժողովուրդը, մինչեւ մյուս շաբաթ օգտեր ապահով եւ մեզի առողջ շաբաթ մտոր, այս բոլորը գաղութ էին անում հոր եւ որդվոր եւ օգնի սրբով, ամեն։